Այս օրերին Երևանում և Հանրապետության մարզերում տեղի ունեցող իրադարձություններին չի կարող անտարբեր մնալ հայ առաքելական եկեղեցին։ 10 օր տևած լարված իրավիճակը հանդարտեցնելու, բռնություններից խուսափելու նպատակով հայ հոգևորականները խաղաղության կոչ են ուղում իրենց հավատացյալներին։ Այսօր առավոտյան լսելով մեր վիհապար հորդորը, մենք բոլորս միացանք այս ցույցերին, որպեսզի կոչ անենք խաղաղության և փորձենք հնարավոր պարագայում, եթե նման բախումներ լինեն, փորձենք հնարավորինս կանխել և հրավիրել կարգի մեզ հանդիպող բոլոր մեր հայրենակիցներին, մեր եղբայրներին, մեր զավակներին։ Այսօր մենք այստեղ ենք, որպեսզի հանկարծ Աստված չանի, որ բախումներ լինեն։ Եվ ինչպես տեսնում եք, մենք կանգնած ենք վահանների ետևում, և եթե որևէ մեկին մի բան լինի, անպայման առաջին ինձ կլինի։ Բարիկադների երկու կողմում մեր եկեղեցու զավակներն են, մեր ժողովրդի զավակներն են։ Ուրեմն ամեն ինչ պետք է անել որևէ բախում կանխելու համար։ Մենք հույս ունենք, որ այնուամենայնիվ խելամտությունը, իմաստությունը պիտի հաղթի և երկխոսությամբ այս հարցերը պիտի լուծվեն։ Այն ինչ որ կատարվում է այսօր Հայաստանում, չի կարող չմտահոգել հոգևոր դասին, և հոգևոր դասը միշտ էլ օրհասական պահին իր ժողովրդի կողքին է գտնվել։ Եվ այս անգամ ևս, երբ որ սրվեց իրավիճակը, Մայրաթոր Սուրբ Էշմիածինը իր գահակալով անհրաժեշտ համարեց, որպեսզի հոգևոր դասը իր ներկայությամբ համերաշխության կոչ ուղի երկու կողմերին էլ, որովհետև մեզ համար թե այս կողմում, թե այն կողմում երկուստեք մեր եկեղեցու զավակներն են, և մենք ամենայն ճիգ ու ջանք պիտի գործադրենք, որպեսզի բախում չլինի։ Նամանավանդ, որ երկու օր հետո մեր ապրիլ 24-ն է, ոգեկոչելու ենք մեր ցեղասպանության նահատակների հիշատակը։ Ինչպիսին էլ որ լինի դեպքերի հետագա ընթացքը, հայ հոգևորականությունն անելու է ամեն ինչ կանխելու համար բաց այդ արճակատումն ու բռնությունները, ասում են քաղաքի թեժ կետերում գտնվող հոգևորականները։ Մարի Խաչատրյան, Արտաշես Մաթևոսյան, Եկեղեցական կյանք։